Հիմա այս ինչքան հատվածն է որ ասֆալտին ենք հասել ու այդ վերջին անգամ որ ես տեղ եղել եմ, էլ ես նույն վիճակն եմ։ Չէ, ասֆալտ է, քանդ։ Ասֆալտն եմ քանդել։ 3-4 օր առաջ եմ քանդել բանվա։ Հա։ Հիմա երբ եք սկսում գնալ։ Այսինքն այդ տակը անելու գործ չունեք։ Չէ։ Գնում եմ արդեն։ Մինչև 10 օր առաջի շերտը առած կնեմ։ Սկսած կնեմ։ Իսկ այդ ներքևի գոյուղիների հատվածը Ելի դուք եք անում։ Գոյություն հատվածը չէ։ Այնտեղ 260 մետր բազմակերպության մետր խնդիրներ, այդ հարցը քարտավորում ենք, որտեղ իրական դիզրակացումն է, դերությունների ակտորն են, բազմած արդեն մրցույթ հայտարարել են։ Նոր նախագիծ նախաշիվ ունեն արդեն ֆիրման կա եւ այդ աշխատում են։ Հրատապովել արդեն մրցույթ հայտարարել դերությունների։ Այն ներքևի ճանապարհով որ եկա, ցենց դեղտեղ Եվ մասնավորում է, երբ հիմնական գործողակիցը որ բալավում ծավալ փողոցը միջև է, միացել է արդեն դեպի ազդակացություն։ Նկատի ունեմ, բայց փողոցը ինչ են կանգնում, այտենց կանգնում։ Այսինքն քանդում է, զուրն է մտնում տակը, կապով։ Կարելի ասել, որտեղ բանն է, հիմնական գործողին է մագիստրալն անցել, փողոցը հատել է աջից դեպի ձախ, երբ այդ ադրամասին չի խոսքերը, հանրապետական ճանապարհ, հանրապետական դրա։ Այո, հենց դրա մասին։ Այտեղ չէ մասնավորը չկա։ Ոչ մի քանի հատ շատ։ Չէ, երկու հատ էր, այդ հատվածում երկու հատում է կատարվել։ Երկու հատ։ Դե նկատի ունեմ, գոնե այդ հատվածը բան ա, սարքեն փոսալուցում ա։ Էդի փոսալուցում կարելի կապով է նախագծը հենց։ Դուք նկատի ունեք ընդհանուր, որ շինարարություն շատ կա, ինչքանով ան նպատակ արմար, այդտեղ կապիտալ ունեն, հա։ Հա։ Դե պետք է նախագծերով նայեք ասեք։ Հա։ Մենք մուտքը թողել ենք արդեն հարակից փողքի շինարարությունները որտեղ կան, իրանք իրաց միացումները կարան արդեն տան, առանց ճանապարհը հատել։ Այդ շատ բարձր մասնավորը էլ ճանապարհ չի հատելու, մենք թողել ենք այդ մտքերը, որ միանը։ Այս մայթերը, պարոն վարչապետ, ասֆալտբետոնը նախատեսված է անգող փոխել քնական քարի, քնտոնական մենակ փողոցները։ Այստեղից վերև որոշել ենք ասֆալտ անել։ Հա, ուղղակի կենտրոնականները կանենք, երկրորդականները էլի ասֆալտ կանենք, որ հասցնեն անել։ Նախագիծը շարունակվում է մինչև սպորտ պասը, այստեղից էլ մինչև Երևանսեան մայրը։ Եվ ուշ ունենանք այս տարի։ Նաև այն ռեալ է, անել։ Ռեալ է։ Այս ամբողջությամբ 20 օրվա գործ է պահանջում։ Շատ բան շինարարին օգնում ենք, որ արա։ Շատ բան։ Էներգիա տարավես ճանապարհը պետք է շոթանեն։ Իրականում բայց որապես լուծումները գտնվեց։ Էդ էլ եմ համաձայն, որ իրականում շատ ճիշտ է, որ որոշում կարծվեց, որ այդ տակի ենթակառուցվածքն փոթի։ Ճիշտ անելիս երկար կտերը, բայց այնտեղ միշտ բոլոր տեղերում ցանցը ընդհարցակել են, չէ՞, այսքան ցանց չկար ծառայողը, այսինքն ընդհարցակել են։ Միչե վերջ արդեն գնա 600 մմ-ով։ Իմիստեր գոյուղին էլա գնում լցվում հրազդանին, չէ՞։ Հրազդանին, հրազդանից արդեն։ Այդ նախագիծը անենք, այդ հասկանանք 4 միլիարդ, եթե նույնիսկ 4 միլիարդ է, բայց այդ հրազդանի կյանքը կփոխի, երեխեք կլողան անբան կանեն։ Ձկնորսությունա տուրիզմը, բայց դասընթացներ են դարձնում ու դու առավել ձեզ ճարճացի։ Այդ մեջ այսօր նայեցի, ագնել մեծ բան, մեծ միջ։ Շատ լավ, դե հաջող, դե հաջողություն։ Խոստացել եք պտի անել։